Welches Rohan das war noch? Ah, du Hannes. Kannst du? Schnell, Մանը ջան, ճաշը պատրաստա, թե չէ Վահանը քաղցած մեռնում է։ Ահա, ճիշտ ասած ես էլ եմ մամ մի քիչ սոված։ Դե ավելի լավ, ուրեմն բոլորս միասին կճաշենք։ Դե գնամ պատրաստեմ։ Դա օգնեմ։ Եթե դժվար չի մամ։ Ուրեմն ստի ես հիմա գալիս եմ։ Գոհարը ստիպված էր համաձայնել Մանեի հետ ու Վահանին հրավիրել իրենց տուն։ Քանի որ համոզված էր, որ այլապես Մանեն կարող էր կասկածներ ունենալ խորհրդավոր բարեկամի հայտնվելու վերաբերյալ, մանավանդ որ Գոհարը հայտնի էր իր հյուրասեր բնավորությամբ։ Ախլայմա, հեռախոսս չեմ կարողանում գտնեմ։ Ի՞նչ Մամա, ով է հեռախոսը դնում սենյակի դարակի մեջ։ Լավ, լավ, հեսա նայեմ, լավ։ Ժամին Բարև Վահան ջան Բարև Մանե ջան Ներս անցիր Ստուրս էիր գալիս, աշխատանքի ես Հա ճիշտ ասած ու մի քիչ էլ ուշանում եմ Մաման էլ տանը չի Հա հասկանալի է Մանե, բայց ես մամայի մոտ չեմ եկել Ես քո մոտ եմ եկել Իմ մոտ? Հա Բայց խնդրում եմ Են ինչ կասեմ գուցե քեզ անլուրջ տվա, բայց փորձիր ինձ հասկանալ, հա? Հա, իհարկե, ասա, լսում եմ։ Մանե, Մանե, դու ինձ դուր ես գալիս։ Ինչ? Դու ինձ դուր ես գալիս, առաջին անգամ հենց քեզ տեսա, միանգամից իր արվեցի, չգիտեմ, ինձ հետ ինչ կատարվեց։ Վահան, բայց մենք բարեկամներ ենք։ Չէ, Մանե ջան, ինչ բարեկամներ, ես մամայից հորեղբոր թոռան քրոջ եղբայրն եմ։ Խառը ինչ-որ նախադասություն եղավ։ Ես մի բան եմ քեզ ուզում խոստովանեմ։ Ասա։ Բայց կխոստովանեմ, եթե դու ինձ մի բան ասես, ես քեզ դուր գալիս եմ։ Վահան, ես քեզ որպես բարեկամ եմ ընկալելու։ Չէ, չէ, ախր, հիմա որ գիտես, բարեկամներ չենք, ասա ես քեզ դուր գալիս եմ, գոնե մի քիչ։ Վահան, ես քեզ ոչինչ չեմ կարող ասել, չգիտեմ Մաման դրան ոնց կնայի։ Մանե, դու մամայի մասին մի անհանգստացի, հա։ Ես այդ հարցը կլուծեմ, խնդրում եմ։ Վահան, կներես իհարկե, բայց ինչ ժամանակ է պետք, հա։ Դու ունես ժամանակ, ինչքան ուզես, ես քեզ չեմ շտապեստում։ Իսկ հիմա ուշա, արի գնանք։ Մանե ջան, հա, կգնանք, բայց խնդրում եմ ինձ մի բան, հա, խոստացի։ Մամային ոչինչ մի ասա, հա, սրա մասին։ Ոնց, չասա։ Ա, մի ասա, այ երբ որ դու կկողմնորոշվես, դու սիրում ես ինձ, թե չէ, այդ ժամանակ ես ինքս ամեն ինչ կպատմեմ մամայիդ, հա? Լավ, ոնց կուզես։ Հիմա գնանք։ Լավ, գնանք։ Մանեն իսկապես հենց առաջին հայացքից դուր էր եկել Վահանին, վերջինս երկար մտածելուց հետո որոշել էր Մանեին պատմել իր զգացմունքների մասին։ Չնայած այն փաստին, որ ինքը ամուսնացած էր և հարաբերություններ ուներ հենց Մանեի մոր հետ։
Վահան ջան, իսկ երբ ենք մամային ասել? Հիմա չէ, հենց որ ժամանակը եկա կասենք։ Դեռ ժամանակը չի եկել, չեմ հասկանում, որ նոր ենք հանդիպում, ասեցիր հենց սկսենք ավելի լուրջ բաների մասին մտածել, կասենք մամային։ Հիմա արդեն այսքան ժամանակ հանդիպում ենք, կասենք, հա, հավատա ինձ, լավ։ Հաստատ։ Բա ինչի, կասկացում ես դու։ Չէ, իսկ երբ ենք ամուսնանալու։ Արի այդ մասին չխոսենք, հա, հիմա մի քանի հարց կա, կարգավորեմ, մամայիդ կասենք ու կամուսնանանք, լավ։ Չեմ հասկանում, հատկան պիտի սպասենք։ Բայց դա այդքան շատ չի, մի քանի հարց կա, կլուծեմ, որ մեզ ոչ մի խանգարող բան չլինի, հասկանում ես, որ ամեն ինչ անթերի լինի, այդ ժամանակ էլ կամուսնանանք, լավ։ Հիմա արի գնանք, հա, ուշ արդեն։ Մի քիչ էլ մնալու։ Եթե չես ուզում, որ մաման ավելորդ հարցեր տա, ուրեմն արի գնանք։ Լավ, շեֆ, ոնց կասես։ Վայ, այն քանի հաճախորդ չկար, մի քիչ հանգստանանք։ Ան, այդ ու քիլդ ինչ ես խառնել, ինչ արել, չլինի էլի շեֆը նեղացրել ա։ Չէ, կապ չունի ինքը։ Ուրեմն հաստատ տանն ա ինչ-որ բան եղել։ Դե դու ինչպես միշտ գուշակում ես։ Ու ես անգամ ինչ ա եղել։ Դե չեմ ուզում այդ մասը խոսեմ։ Դե լավ, ան հո առաջ անգամ չի, ինչ ա եղել։ Դե չգիտես, ինչպես միշտ պատճառը Վահանն ա։ Վահանը ինձ տվում ա ինքը սիրուհի ունի։ Լավ էլ ան, դու որևէ ապացույց ես, որ նման բան ես ասում։ Դե գոք հենց այդ ա, որ չունեմ։ Լսի, ես քեզ ինչ ճանաչում եմ, դու էդ ես ասում, բայց երբևէ դու Վահանին ուրիշ կնոջ հետ բռնացրած կաս։ Չեմ բռնացրել, դրա համար էլ չեմ կարողանում ոչ մի բան հաստատ ասել, ես իրա աչքերից եմ զգում։ Լավ էլ ան, դու արդեն փիլիսոփա ես դարձել։ Գոք մեր հարաբերությունները սարել են, մենք նույն ընտանիքում ապրում ենք օտար մարդկանց նման։ Ան ջան, դա նորմալ ա, բոլորի ընտանիքներում էլ նման ճգնաժամեր լինում են։ Հա, բայց մեր ընտանիքում այդ ճգնաժամը արդեն մեկ ամիս են շարունակվում ա, ինձ թվում ա ինքը նոր սիրուհի ունի։ Ոնց մեկ ամիս, մեկ ամիսը։ Հա, ու լավ չի կարա լինի էլ։ Լուրջ խոսելու բան ունեմ քո հետ։ Ուզում ես ասես, որ հեռանում ես, որ ուրիշի հետ ես հանդիպում։ Կներես ինձ։ Ներեմ։ Ոնց ներեմ, գոնե այդ կարաս ասես, որ դու քո երեխային ու ընտանիքը թողում գնում ես ինչ-որ փչացածի համար, ես քեզ ներեմ։ Ես խնդրում, տենց մի խոսա, քանի որ դու ոչ մի բան չգիտես։ Մենակ դու գիտես ամեն ինչ, դու գիտես ոնց խապես, դու գիտես ոնց դավաճանես, ոնց երեխայի թողնես ու գնաս։ Ես իմ երեխայից չեմ հրաժարվում։ Իսկ այդ ինչ ա նշանակում,
Մի երկու կոպեկ փող ես շպրտում, այդ նշանակում է չես հրաժարվում իրանից։ Այդ ո՞նց է լինում էլ։ Ես խնդրում եմ, ուղղակի ուզում եմ, որ մենք քաղաքակրթ մարդկանց նման բաժանվենք։ Այդ բարդ բառեր մի օգտագործելի քեզ չի սազում։ Քո հարածը դու համարում ես քաղաքակիրթ։ Աննա, դու ոչինչ չես հասկանում, դու ուղղակի վիրավորված ես։ Չէ, Վահան, ես վիրավորված չեմ, ես ուղղակի հիմարի նման սիրում եմ քեզ մինչև հիմա։ Վահան, խնդրում եմ, քեզ ինձ մի թող, ես չեմ կարա առանց քեզ ապրեմ։ Վահան, լուրջ եմ ասում, մի գնա էլ ինձ մի թող։ Աննա, խնդրում եմ, ես չեմ կարա, հասկանում ես, մենք չենք կարող իրար հետ ապրել։ Վահան, ես չեմ կարա առանց քեզ, ես լուրջ եմ ասում, ես կմեռնեմ առանց քեզ, ես չեմ կարա ապրեմ, խնդրում եմ։ Աննա, լսի, ինձ լսի, հա, հանգստացի։ Ես չեմ սիրում քեզ, հասկանում ես, մենք չենք կարող միասին ապրել, խնդրում եմ, ինձ հասկացի։ Վահան, չէ, ես քեզ խնդրում եմ, ինձ մի թող մենակ։ Վահան, ես չեմ կարա առանց քեզ։ Վահան, ճիշտ եմ ասում, չեմ կարա ես առանց քեզ։ Վերջ, Աննա, մենք պետքա բաժանվենք, վերջ։ Չէ, խնդրում եմ, մի գնա էլի։ Վերջ, հաջողություն։ Իսկ դու երևի շատ գործեր ուներ, հա, որ ուշացար։ Չի, բա ես գործի համար չեմ ուշացել, Աննայի պատճառով եմ ուշացել։ Աննայի, հա, ինչ որ խառնա իրանց վիճակը, ամուսին ուզումա բաժանվի, ինչ անի։ Ուզում եմ բաժանվի, հա, դե դենց ասես, շատ անտրամադիր էր։ Մամե ջան, բալես, ես մի քանի րոպե եմ տուն եկել, եկել եմ անձնագիրս վերցնեմ, եղավ ես պիտելի գնամ։ Լավ, հացկել ես։ Հա, հա։